Վայ լուսենկասում մեր շատ սիրելի հեռուստադիտողներին Ֆորտունա մարզայինի եթերում բաց սենյակն է եւ այսօր մեծ սիրով ձեզ համար աշխատելու են Էդգարը եւ Արփինեն, ձեզ մաղթելով եւ ցանկանալով գեղեցիկ ու հաճելի օր։ Բայց ուզում եմ շատ սիրելի հեռուստադիտողներին, բոլոր լորեցիներին, գյումրեցիներին, երևանցիներին, աշտարակցիներին, մի խոսքով բոլորին շատ ուրախ ենք, որ դուք հենց ընտրել եք Ֆորտունա Լոռու մարզայինը եւ իհարկե ողջունում եմ նրանց, ովքեր դիտում են մեզ միացյալ նահանգներում, Կանադայում եւ այլ վայրերում, թող որ ձեզ համար այսօր լինի ամենահիշարժան գեղեցիկ օրերից մեկը եւ ուզում ենք ձեզ տալ 10 խորհուրդներ, որոնք առանձնացել են մեր այս բնակավարում մասնագետները, հոկեբանները եւ երևի թե այո, եւ դրանից առաջինը սա է, տարիներ հարագ են թռչում եւ հնարավորինս աշխատեք, եթե երիտասարդ եք, շատ օգտվել տեսարժան վայրեր գնալու հնարավորությունից, քան դեռ երեխաները չեն գալիս, փաշի չեն քաշում, հայրիկ այս ինչ բան առ, ինչ բան առ, կարողացեք այս պա վայելել եւ կարողացեք գնալ յուրաքանչյուր ակնթարթը։ Այո, իսկ երկրորդը, որ առաջարկել են մեր հոկեբանները, հետեւյալն է. ընկերն է, ով օգնության է հասնում ամենադժվար պահին, իսկ մնացածները արդեն ուղակի ծանոթներ են։ Սիրենք եւ պահենք ու պահպանենք մեր ընկերներին եւ այնպես անենք, որ ամբողջ կյանքում չկորցնենք նրանց։ Ամեն ինչ շատ այդքան լուրջ մի վերաբերեք, եթե անգամ այս պահին ձեզ համար ամեն ինչ դժոխային է թվում, գիտեք կյանքում ավելի լուսավոր կետեր եւ մտածեք, որ ամեն ինչ հարաբերական է եւ դա կարող է անցնել այդ պահին։ Ահա, հարգելիներս, դուք չեք էլ նկատի, թե երբ մեծացան ձեր երեխաները, այդ իսկ պատճառով փորձեք շատ ժամանակ անցկացնել նրանց հետ, քանի որ դա այնպիսի մի երջանիկ ժամանակահատված է, որը շատ արագ ակնթարթորեն է անցնում եւ դուք ուղղակի չեք նկատում։ Այս աշխարհում մահանալուց առաջ ոչ ոք չի ապսոսացել, որ այդքան շատ աշխատել, ուստի կարողացեք հնարավորինս շատ աշխատել եւ իհարկե չմոռանաք ընկերների, ընտանիքի եւ իհարկե ինքներս մեր մասին։ Ահա, վեցերորդը հետեւյալն է. ոչ ոք չգիտի, թե ինքը երբ է հրաժեշտ տալու այս կյանքին, այնպես որ փորձեք յուրաքանչյուր ժամանակ հետևել ձեր առողջությանը, հատկապես հիմա ձմեռը ցուրտ է, հարգելիներս, հետևեք ձեր առողջությանը եւ ավելի ամուր ու հստակ կանգնեք ձեր ոտքերի վրա եւ շարժվեք առաջ։ Եթե հոգնել եք կյանքից, մի պահ կանգ առեք եւ մտածեք ներկա պահի մասին, հաճույք ստացեք այն ամենից, ինչ իրականում կարեւոր է ձեզ համար, խորը շունչ քաշեք, թուլացեք եւ հիշեք, որ այս կյանքում ամեն ինչ հարաբերական է։ Ահա, 8-րդը։ Դուք ընդամենը մի կյանք ունեք, այնպես ապրեք, որ մի գեղեցիկ օր չգաք այն գիտակցման, որ դուք արդեն 60 տարեկան եք եւ չեք իրագործել ձեր երազանքները, այնպես որ քանի դեռ դուք երիտասարդ եք, քանի որ ունեք այդ հնարավորությունը, փորձեք կատարել եւ անել այն, ինչ որ դուք ցանկանում եք, ինչ որ ձեր սրտին հաճո է։ Մի կարչեք երից եւ նյութականից եւ հիշեք, որ ժամանակ գնահատեք ժամանակն ու իրադարձությունները։ 10-րդը եւ ամենավերջինը, խանդը կործանում է հարաբերությունները, սովորեք վստահել ձեր կեսին։ Եվ ես կավելացնեմ, որ փորձեք վստահել ոչ միայն ձեր կեսին, այլ ձեր շրջապատում, ովքեր որ կան, փորձեք վստահել նրանց։ Եվ ինձ թվում է դա կօգնի մարդկանց եւ այն մարդիկ, ովքեր որ պետք է դավաճանային ձեզ, միգուցե այդ վստահությունից իրենք իրենց վրա վերցնեն եւ այլևս երբեք չփորձեն ձեզ դավաճանել։ Իհարկե հաշվի նկատությունը պետք է հաշվի առնել, բայց մյուս կողմից էլ իսկապես ինքն շատ ավելի լարված եւ դժվար է ասում, որ անդադ կասկածանքների մեջ է։ Փոքրինչ փոքրինչ վստահել, նաեւ վստահությունը կարող է դա փոխադարձություն բերել եւ դիմացին սկսել վստահել։ Այո։ Բարձր դրամատրությունը շարունակելու համար լսում են գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետեւ վերադառնում տաղավար հարգելիներս։ Վերադարձանք տաղավար, հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք այսօրվա մեր եթերաժամը եւ պետք է այս բաժնում ներկայացնենք ամիսներ եւ նրանց անունները, թե ինչպես է որոշվել, որ այս ամիսը հատկապես պետք է կրի այս անունը։ Եվ այսպես առաջինը հունվար ամիսը ամսանունը Յանուս Աստծո անվամբ է կոչվել, լատինական։ Յանուսը եղել է ժամանակի ամենտեսակի սկզբի աստվածը եւ այդպես էլ հունվար ամիսը, քանի որ տարվա առաջին ամիսն է, որոշվել է, որ պետք է կրի Յանուս Աստծո անունը։ Ահա, իսկ փետրվարը, ֆեբրուար կամ լուպերկալ ոչխարի հոտի պահապան աստուանով է կոչվել, իհարկե նաև ասում են, որ խորհրդանշում է մաքրությունը, նաև կարող է թարգմանաբար նշանակել մաքրություն եւ սերբություն։ Ահա, մարտ, այս ամսանունը առաջացել է հռոմեական պատերազմի աստված Մարսի անունով։ Ապրիլ ամսանունը ծագում է լատինական ապրիրե բառից, որը նշանակում է բացվել, այս ամսին բացվում է ամբողջ բնությունը։
Ահա, իսկ արդեն մայիսը կապված է հին հունական Մայա աստվածուհու Հերմեսի մոր հետ։ Մայիսին կատարվում են բազմաթիվ ծիսակատարություններ, որ զոհեր են մատուցվում Մայա աստվածուհուն, եւ այդ իսկ պատճառով էլ որոշվել է, որ այդ ամիսը պետք է կրի մայիս անունը։ Արփինե ջան, հունիսը նույնպես աստվածուհու անունով է եւ այն հեթանոսական հունոն է Աստու Հերա, այսինքն շատ հայտնի Հերա աստվածուհու անունով է։ Ահա, իսկ արդեն հուլիսն էլ մեզ շատ հայտնի Հուլիոս Կեսարի անվանը է որոշվել, որ պետք է կրի այդ անունը հռոմեացի պետական եւ քաղաքական գործիչ։ Այս դեպքում էլ կարծես էլի հաջորդում է, եթե երկուս աստվածուհիներն այս դեպքում արդեն էլի հռոմեական տիրակալն են, այս դեպքում Օգոստոս Կայսեր անունով Օգոստոս ամիսը։ Ահա, Օկտավիանոս Օգոստոսն ասել է այդ, որ ինչպես կլինի, որ Կեսարի անունով լինի, իմ անունով չլինի, եւ այդպես ահա որոշել են։ Սեպտեմբեր բառացի նշանակում է 7-րդ։ Այս ամիսը իր ժամանակին կոչվել է Գերմանիկոս Անտոնիոս Հերկուլիոս Տակիտոս։ Այսինքն ես լավ է, որ պահպանվել է վերջնական տարբերակը սեպտեմբեր։ Մի ժամանակ ամիսը հոկտեմբերի մասին է խոսքը, ցանկանում են անվանել Ինկվիտոս, պատկերացնում ես, պետք է դիմեին Ինկվիտոս, որ ամիսը ծնվել Ինկվիտոս ամիսը ծնվել, անհաղթարելի է նշանակել, սակայն այն ժամանակ լայն տարածում չի գտել այդ ամիսը եւ ուղակի կոչվել է 8-րդ, բառացի թարգմանվել է հոկտեմբեր, հենց 8-րդ նշանակում։ Ահա, իսկ արդեն նոյեմբերն էլ բառացի նշանակում է 9-րդ։ Եվ հռոմեացիների մեծ ծերակույտը փորձել է ժամանակին այն անվանել Տիբերիոս, ի պատիվ իրենց կայսրի, որը ծնվել է նոյեմբեր ամսին, սակայն հետագայում որոշվել է, որ ոչ նոյեմբեր ավուն անունը ավելի հեշտ հիշվող է եւ ավելի հարմար։ Եվ վերջապես եկանք հասանք վերջին ամսվան եւ դեկտեմբեր ժամանակին հռոմեացիները կոչել են Ամազոնիա, բայց ամեն դեպքում դա էլ գործական չդարավ հռոմեացիների համար եւ կոչվեց էլ թարգմանաբար 10-րդ ամիս։ Այո։ Եվ այսքաններ երկրորդ բաժնում նախատեսել ձեզ համար հարգելիներս, այժմ վարսահարդարական գեղեցիկ տեսահոլովակ, այնուհետեւ վերադառնում ենք տաղավար։ Շարունակում ենք հարգելիներս ձեզ ներկայացնել հետաքրքիր թեմաներ եւ այս բաժնում պետք է մի փոքր խոսենք արվեստի մասին եւ ավստրալիացի գիտնականները ասում են, որ այն մարդիկ, ովքեր շաբաթական 2 ժամ գոնե տրամադրում են արվեստին, ապա նրանք ավելի քիչ են ստրեսային վիճակներում հայտնվում եւ ավելի երջանիկ է լինում իրենց կյանքը։ Հա, Էդգար, ինչ կարծիքի ես այս թեմայի մասին։ Շատ համամիտ եմ, ընդհանրապես հատկապես երաժշտությունը հրաշք ուժ է, դա երևի կարելի ասել աշխարհի ամենա հրաշ երևույթներից մեկն է, որ իսկապես բարձրացնում է տրամադրությունը, հետաքրքիր երանգներ է բերում։ Նաև չպետք է մոռանանք, Արփինե ջան, որ շատ հիվանդություններ, ասում են, բուժվել է կամ ասում են անհաղթարելի լուծումներ պահանջող մաթեմատիկական խնդիր է եղել, որ հենց երաժշտության ժամանակ է լուծվել, այսինքն երաժշտությունը ոչ միայն բարձրացնում է տրամադրությունը, նաև հրաշք բաներ կարող է իր գործել։ Պետք է իմորան նաև մեր մասնագիտական թատրոնի մասին, որ իսկապես ներկայացումները կարող են հրաշալի էմոցիաներ բերել, հիշողություններ արտացնել, ինչու՞ չէ նաև դաստիարակել, եւ ընդհանրապես ասում են, որ արվեստը բարձրացնում է ինքնագնահատական, սեփական ուժերի նկատմամբ վստահությունը, երջանկության զգացողությունը, եւ կարծես ասում են նաև սթրեսը, սա իհարկե մասնագետներն են փաստում, որ հեռացում է սթրեսը։ Ահա, եւ հետաքրքիրն այն է, որ հենց ավստրալիացի գիտնականները իսկապես կամավորների կյանքն են ուսումնասիրել, ովքեր վերջին տարիների ընթացքում զբաղվել են արվեստով մոտավորապես 100 ժամ, որը համարժեք է շաբաթական 2 ժամվա համար, եւ նրանք այդ վերջին տարիների ընթացքում շատ ավելի հեշտ եւ ուրախ կյանքով են ապրել, եւ սթրեսները կարելի է ասել ուղակի անցել է իրենց կողքով, եւ մի խոսքով այդ կամավորները փաստում են, որ իսկապես օգնել է արվեստը, եւ կարող ենք ուղակի հավելել, որ քանի որ արվեստը մենք մեր ուղեղը մի քիչ ուրիշ ձև է, չէ՞, արդեն սկսում աշխատել։ Այդ իսկ պատճառով երևի թե արդեն այդպիսի ճղճի ստրես, այդպիսի բաների մենք տեղ չենք ունենում եւ ուղղակի երջանիկ եւ ուրախ ժամանակ ենք անցկացնում։ Նաեւ մեր վանածորի համար կոնկրետ հրաշալի մշակութային օջախ է վանածորի Հովհան Սաբելյանի համապետական դրամատիկական թատրոնը, ունի հրաշալի խաղացանք, կարող է գալ եւ այո, իհարկե։ Սալի փոքր գովազդ ենք էլի մեր աշխատավայրը, մյուս աշխատավայրը, եւ իհարկե ունենք հրաշալի ներկայացումներ, կարող է գալ եւ վայելել։ Ահա, ասենք որ արվեստագետ այդ մարտիկ միշտ ուրախ են, չէ՞, եւ այդ ուրախությունը ծրում են աշխարհով մեկ, այնպես որ եկեք եւ դուք էլ ուրախացեք։ Այո։ Իսկ այժմ տեսնենք անին ինչով է ուրախացնում, այո, եթե իհարկե ուրախացնի։ Իհարկե ուրախացնի։
Սիրելի հեռուստատեսողներ, մենք արդեն տաղավարում ենք եւ պետք է դիմավորենք Լիանային, ով մեզ համար ամեն անգամ հետարքիր, համեղ լավ բաներ է պատրաստում, համեղ։ Ոչ, գայանեն է։ Այո։ Այն դեպքում այս բաժինը նաեւ համեղ բան է մեզ համար պատրաստում։ Բարև Լիանա, ինչպես ենք։ Բարև, լավ, շնորհակալություն դուք։ Հրաշ։ Չհաշված այս ծրտերին։ Այո, չհաշված ծրտերին, բայց մեզ մոտ այնքան էլ կարծես թե Սուրճը։ Թայթի, թայթի, մենք այստեղ էլ ոչ չեն գերակում։ Իհարկե։ Եվ այսօր ինչի մասին ենք խոսելու։ Այսօր աշխարհում եւս մեկ ռեկորդ է գրանցվել, աշխարհի ամենաերկար ոսկե շղթայի մասին պետք է խոսեմ։ Իհարկե, այսպիսի ռեկորդ կարող է սահմանել այն երկիրը, որի ամեն մի քառակուսի կիլոմետրում միլիոնատերների թիվը գերազանցում է ցանկացած այլ վայրերի համեմատ։ Խոսքը Դուբայի մասին է։ Դուբայում նոր ռեկորդ է սահմանվել եւ նրանք աշխարհի ամենաերկար ոսկյա զարդն են պատրաստել հենց շղթայի տեսքով։ Շղթան ինքը 5 կիլոմետրից ավելի, ավելի կոնկրետ 5.54 կիլոմետր երկարություն ունի։ Այո, պատրաստված է 22 կարատանոց ոսկուց եւ կշռում է 256 կիլոգրամ։ Ահա, գնահատվել է այս ամբողջ երկար շղթան մոտ 6 միլիոն դոլար։ Պատրաստել են ավելի քան 100 հոգի 45 օրվա ընթացքում։ Այդեր նշեմ։ Ինչո՞ւ չեն դապահում։ Դրանք արդեն մաս-մաս վաճառվել են։ Այն ցուցադրվել է Դուբայի 20-ամյա փառատոնի նվիրված, յուրաքանչյուր տարի առևտրային փառատոն է հայտարարվում եւ այդ ընթացքում մարդկանց տրամադրվում են բոլոր խանութներում գրեթե 70-70% զեղչեր եւ բազմաթիվ շահումներ։ Մի խոսքով, այս փառատոնին էր նվիրված նման ռեկորդը եւ այստեղ էլ նա դրվել է ցուցադրության եւ ցուցադրությունից հետո իհարկե մաս-մաս է վաճառվել եւ յուրաքանչյուր մասի վրա տեղադրվել է կոդեր հատուկ, որպիսի հավաստիացի, որ հենց այդ կտորը պատկանում է այդ շղթայի մի մասն է համարվում։ Ասեմ, որ սա միակ ռեկորդը չէ, իդեպ սա միայն ձեռքի աշխատանք էր այս շղթան, ոչ թե ավտոմատացված, իսկ մինչ այդ 1999 թվականին նրանք եւս մեկ ռեկորդ են սահմանել, այս անգամ ավտոմատացված կարգով էր այս շղթան պատրաստված եւ մի քիչ ավելի կարճ էր, 4 կիլոմետր 290 մետր է եղել։ Մի խոսքով, շահագրգռվելով սրանով, նրանք արդեն պատրաստեցին ավելի երկար, բայց ձեռքով 100 հոգի աշխատել է այս զարդի վրա։ Շատ ճարքիր է։ Երևի ամեն տարի ամեն դեպքում կլինեն այն ցուցամորները, որ կցանկանան կիլոմետրաժը մեծացնել եւ 6 կիլոմետր, 7 կիլոմետր գուցե բարձրանալ։ Իհարկե ռեկորդ, ռեկորդ, բայց կարծում եմ սա մի քիչ անիմաստ է, ուղղակի ռեկորդ սահմանելու համար նա է, քանի որ այն մաս-մաս է վաճառվել եւ այդ ամբողջականությունը չի պահպանվել։ Իսկ ասենք այդ դեպքում գնում ես ասում կամ ինձ 1 մետր այդ շղթայից տվեք կամ կես մետր տվեք, ոնց որ այդքան 2 կիլոգրամ ոսկի խնդրեմ, կշռեք եւ տվեք։ Ավելի շատ մետրով են նրանք կշռում, կարծում եմ չափում։ Մի խոսքով, այսպիսի երբեմն անհետ, երբեմն հետաքրքիր ռեկորդներ են սահմանում եւ հիմնականում Դուբայը մեզ չի դադարում զարմացնել իր նորանոր այդ ստեղծագործություն, նորանոր ինչ որ գյուտերով, այսպես ասած։ Եվ դեռ կշարունակի Դուբայը զարմացնել մեզ անպայման։ Իր ոսկեղենի ռեկորդներով։ Այո, ոսկեղենի կերպասուն նաև այս բաժինը, իսկ մենք արդյունք դեռ ունենք երաժշտություն, այո, երաժշտություն։ Բարի լույս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր այն ֆորտունասեր հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան ֆորտունա մարզայինին։ Մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին՝ Լոռու մարզպետարանի ֆինանսական եւ սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրայր Պապոյան, ողջույն։ Բարի լույս։ Ինչպե՞ս է դրամատրությունը։ Լավ, շնորհակալություն։ Եվ մեր ավանդական հարցը, առավոտները ինչպե՞ս են սկսվում, այս առավոտ տարբերեզնանու, որ եկակ մեծ հյուր, իսկ մնացած առավոտները։ Հիմնականում առավոտները աշխատանքային օրերը որպես կանոն սկսում են նույն ձևի։ Մնացած ոչ աշխատանքային օրերը փորձում ենք ավելի հետաքրքիր տեսողենք, բայց միշտ չի որ ստացվում։ Կա հոբի ժամանակ ստացվում է տրամադրել հոբին։ Ճիշտ ասած, վերջերս ոչ։ Բայց երևի թե ապագայում փորձենք ավելի։
Մի փոքր խոսենք մասնագիտական առումով, հա, ինչպես ստացվեց, որ հենց այս մասնագիտությունը ընտրեցիք։ Ես որ ճիշտ ասած դպրոցն ավարտում եմ 2001 թվականներ, այն ժամանակ մասնագիտությունների մեծ ընտրություն որպես այդպեսին չկար։ Որոշեցի, որ անպայման պետք է տնտեսագետ դառնամ, չգիտեմ ինչի համար, որովհետև տանը կամ հարազատների մեջ չկային ինչ-որ տնտեսագետներ կամ ֆինանսների բնագավառի աշխատակիցներ։ Ուղղակի սիրում էի, դիմեցի, ընդունվեցի տնտեսագիտական համալսարան, սովորեցի, վերադարձա։ Ուղղակի այդպես ստացվեց։ Վերադառնալ դժվար չէր Վանաձոր Երևանից։ Ну, սկզբնական շրջանում բավականին դժվար էր, քանի որ 8 տարի որպես այդպեսին ապրել էի Երևանում, 5 տարի սովորել էի, հետո պաշտպանել։ Կային հնարավորություններ, առաջարկներ, բայց ոչ թե ուղղակի ցենց ձգտում էի դեպի Վանաձոր կամ ուղղակի այդպես ստացվեց։ Եվ կարելի ամփոփել 2015-ը ինչպիսին էր մեր մարզի համար։ 2015-ը մեր մարզի համար ճիշտն ասած բավականին դժվար տարի էր, բայց արդյունավետ նաև։ Ինչի համար արդյունավետ, որովհետև փոքր ռեսուրսներով կարողացանք հասնել բավականին մեծ արդյունքների, եւ ինչպես 2015-ը, այնպես էլ 2016-ը աշխատանքային առումով իրենք բավականին լարված տարիներ են, ու աշխարհակաղակական դասավորությունների եւ ֆինանսական անկայունության պայմաններում, սակայն սրանք տարիներ են, երբ որ մենք կարողանում ենք մեր չբացահայտած ռեսուրսը բացահայտել եւ օգտագործել, եւ այս տարիներին ձեռք բերած մեր նոր աշխատելաոճը հետագա տարիներին մեզ ավելի մեծ օգուտներ է տալու։ Ահա, մի փոքր էլ խոսենք սոցիալական փաթեթներից, հա, հատկապես ինչպիսի հարցերով է շատ դիմում մեր քաղաքացիները։ Սոցիալական փաթեթները, որպես այդպեսի ներդրվեց 2012 թվականին, պետական աշխատողներին եւ բյուջետային հիմնարկի աշխատողների համար սկզբնական շրջանում սոցիալական փաթեթները մի քիչ դժվար էր ընդունում, քանի որ մարդիկ մինչև չեն հիվանդանում, չեն հասկանում, որ դրա ծախսը կամ դրա հնարավոր ծախսը հավանական է, եւ իրենց համար երբեմն նաեւ շատ ծանր բեռ է հանդիսանալու։ Ուղղակի 2012 թվականից ներդրվեց եւ իր վերջնական ձևավորումը ստացավ 2015 թվականին, երբ որ պետությունը արդեն առողջապահական իր ծառայությունները մատուցում է անձամբ, այլ ոչ թե առողջապահական ապահովագրական ընկերությունների միջոցով, այսինքն այդ պրակտիկան, երբ որ առաջ մենք ուղղակի փորձում էինք ապահովագրել մեր աշխատակիցներին ապահովագրական ընկերությունների մեջ միջոցով, չարթարացրեց իրեն, որովհետև այստեղ նաև մարդկային գործոն կա, երբեմն անբարեխիղճ աշխատանք, սուբյեկտիվ մտածում, դրա համար պետությունը փորձեց այդ ամբողջ ծառայությունը ինքը մատուցել, եւ 2015-ից նորամուծություն մտավ, նաև պարտադիր կանխարգելիչ ստուգումների բաղադրիչ, այսինքն մենք սոցիալական փաթեթից 8000 դրամը հատկացնում ենք, որ անպայման կանխարգելիչ ստուգում անցնեն սոցիալական փաթեթի շահառուները, եւ նախորդ տարվա կտրվածքով 2015-ին բազմաթիվ դեպքեր հայտնաբերվեցին առաջի կամ երկրորդ աստիճանում գտնվող չարուակ նորագոյացությունների կամ սրտային կամ մնացած բոլոր հիվանդությունների, որոնք հնարավոր էր եւ բուժվեց, այսինքն սա բավականին մեծ սոցիալական էֆեկտ է տալիս, սոցիալական արդյունք է տալիս։ Բացի այդ, պետական աշխատողները իրենք հնարավորություն ունեն դեռևս վաղ շրջանից իմանալ իրենց հիվանդությունները, իրենց առօրյան դրա հիման վրա կազմակերպել իրենց բուժումը վաղ շրջանից եւ այլն, եւ սա ոչ միայն առողջապահական տեսանկյունից, այլ ֆինանսական տեսանկյունից բավականին ձեռնտու է, որովհետև հիվանդությունները բուժել սկզբնական շրջանում եւ թե մի քանի տասնյակ անգամ ավելի էժան է նստում պետական բյուջեի վրա, քան հետագա ավելի բարդացած հիվանդությունները, որոնք ոչ միշտ են տալիս նաեւ արդյունք։ Եվ իհարկե չմոռանանք նաեւ այն ձեռնտու աշխատողների համար այն ձեռնտու հանգամանքը, որ նրանք նաեւ կարող են օգտվել հանգստից, ուսանողից փոխանցել այդտեղից։ Ամենաշատը ո՞ր բաժնից են օգտվում, ո՞ր բնակավարում են օգտվում։ Հիմնականում նրանք, ովքեր ունեն ուսանողներ կամ երեխաներ, որոնք ուսանողական տարիքում են գտնվում, հիմնականում գերակշիռ մեծամասնությունը փոխանցում է ուսման վարձեր։ Նրանք, ովքեր ընտանիքի անդամներ են ուզում ապահովագրեն, կարող են ծախսել այդ ուղղությամբ կամ հանգստի փաթեթներ ձեռք բերելու, եւ հետաքրքիր իրավիճակ է ստացվում, երբ որ պետական աշխատողները, պետական մանավանդ պոակների աշխատողները, դպրոցի ուսուցիչները, տարիներով նրանք ուղղակի հնարավորություն չեն ունեցել հանգստանալու, եւ հանգստի վրա իրենց կատարված ծախսը համարել են ավելորդ եւ ճոխություն, սակայն ստացվել է մի իրավիճակ, երբ որ նրանք եթե չհանգստանան, ուղղակի այդ գումարը ուրիշ ձևի չեն կարող ծախսեն, դրա համար
բավականին մեծ աշխուժություն է նկատվում կոլեկտիվներով հանգիստ, առաջին մի տարի, երկու տարի հետաքրքիր մի հատ տենդենս կա, երբ որ կոլեկտիվներով էին գնում, այսինքն էքսկուրսիայի վրա էր ծախսում, բայց հիմա արդեն ոչ, մարդիկ ուղղակի անհատական տուրփաթեթներ են ձեռք բերում եւ 4 օրով, 5 օրով իրենց ընտանիքով երկու հոգով բավարարում է գումարը, հիմնական հանգստանում են, որը նախկինում էլ եմ ասում մեր հասարակության մեջ համարում էր ճոխություն, իսկ հիմա ասենք զուտ դա առօրյան սովորական երևույթ է դարձել։ Եվ կարծես սովետական այն միշտ նոստալջիայով են, հա, հիշում, որ սովետի ժամանակ գնում էինք հանգստանում էինք, հիմա կարծես վերակնված ինչ որտեղ այդ բացը լրացել։ Ուղղակի ես կասեմ, որ այսպիսի մի խնդիր էլ կա, կան շատ բազմաթիվ պետական աշխատողներ, ովքեր որոնցից որ գնում են այս տոկոսները հենց սոցիալական փաթեթների համար, բայց ինչ չափով տեղեկատվությունը նրանց մոտ չի բավարարում։ Նրանք հաճ գիտեն, ինչ որ քայլեր արվում են դեպի դա։ Հենց սոցիալական փաթեթը երբ որ մտավ գործարկման մեջ, քանի սոցիալական փաթեթ շահառու ունենք, այդ թվականակով մենք ստացանք եւ ամբաժանեցինք բոլոր սոցիալական փաթեթ շահառուներին տեղեկատվական թերթիկներ։ Բացի այդ, սոցիալական գովազդի միջոցով ժամանակ առ ժամանակ տեղեկացում են։ Ես կարող եմ ասել, որ սոցիալական փաթեթի շահառուները, որոնք ուզում են ինֆորմացիա ստանալ, տեղեկատվություն ստանալ, այդ տեղեկատվությունը կա եւ ունեն։ Իսկ այն շահառուները, ովքեր չեն ուզում դրա վրա ժամանակ վաճեն, չունեն այդ տեղեկատվությունը։ Միքել խոսենք մարտահրավերներից, ինչպիսի խնդիրներ են մեզ սպասում 2016 թվականին, որ պետք է հաղթահարել դրանք։ Լոռու մարզի կտրվածքով 2016 թվականի հիմնական խնդիրները մեր առաջ են գալիս սոցիալ-տնտեսական բնագավառից, որ հիմնական պատճառը նաև աշխարհակաղակական զարգացումներն են, քանի որ մարզը որպես այդպիսի արդյունաբերական մարզ է, հիմնական շեշտը դրված է հանք արդյունաբերության վրա, սակայն խոսվում է, միշտ քննարկվում է նավթի գների անկումը, սակայն ամբողջ աշխարհում ոչ միայն նավթն է ժառանգում, այլ բոլոր բնական ռեսուրսները եւ դրա հետ մեկտեղ բղինձը եւ բազմամետաղային մեր հանքավայրերի կողմից արտադրած այլ արտադրանքները, որոնք կրկնակի անգամ գնանկում են ունեցել։ Մենք վերջերս դա մեզ վրա ազդում է։ Միանշանակ, որովհետեւ Ստեփան Ավան տարածաշրջան, օրինակ Սագամա ընկերությունը, որ մոտավորապես 500 աշխատատեղ ուներ, վերջերս ժամանակավոր դադարեցել իր գործունեությունը։ Կրճատումներ հնարավոր է լինեն նաև այլ հանքարդյունաբերության ոլորտներում, այո։ Սակայն սա այն իրավիճակն է, երբ որ ընկերությունները ուղղակի եթե չգնան այդ քայլերին, հեռանկարում չեն կարող նաև վերականգնել իրենց գործունեությունը։ Սա մարտահրավերն է, ինչպես մարզի, պետության եւ բոլոր հասարակության առաջ, որը պետք է մենք հաղթահարենք ավելի արդյունավետ աշխատելով։ Այսինքն վատ ժամանակներում կամ դժվար ժամանակներում ռեսուրսների արդյունավետ ծախսելու խնդիրը առաջ է գալիս, եւ եթե լավ ժամանակներում մենք այդքան չենք մտածում ռեսուրսների արդյունավետ ծախսելու հետևից, կամ ինչպես ֆինանսիստներն են ասում, կոպեկի հետևից այդքան չենք գնում, հիմա մենք դրա այդ ճոխությունը թույլ տալու մեզ հնարավորություն չունենք, եւ մենք արդյունավետ մեխանիզմներ ենք մտցնում աշխատելու, արդյունավետ վերահսկողության եւ այլ մեխանիզմներ, որը հետագայում, երբ որ այս շրջանը մենք անցնենք, մենք կտեսնենք, թե որքանի անգամ ավելի մեծ արդյունք կտա մեզ։ Հետաքրքիր է, հա։ Չէ, ուղղակի ուզում էի ասել, կարևորը, որ այդ աշխատանքները կատարվում են եւ գոնե հետագայում արդյունքը կլինի։ Արդյունքը այսօր էլ է երևում։ Այս պետական հատվածի ֆինանսների կառավարման բնագավառում այսօր էլ է երևում։ Մենք անցնում ենք ծրագրային բյուջետավորման, մենք անցնում ենք միջնաժամկետ ծախսային ծրագրավորման եւ այլն, որոնք դա նեղ մասնագիտական գործունեություն է, սակայն այն հասարակության մեջ ամրապնդված կամ կարծրատիպ դարձած բյուջեի հետ կապված ահագին փոփոխություններ է մտցնում եւ դարձնում են վերահսկելի, դարձնում է այն խիստ թափանցիկ, դարձնում է այն արդյունավետ, եւ իսկ արդյունավետ դարձնելու հիմնական ճանապարհից մեկն այն է, որ հասարակության ցանկացած անդամ կարող է դրան նկատմամբ վերահսկողության մեխանիզմ ունենալ։ Եվ դա նաև նպաստում է նրան, որ թափանցիկ դարձնենք եւ վստահությունը պետական մեխանիզմների եւ կառավարման մեխանիզմների հանդեպ բարձրացնենք։ Հետաքրքիր է, ինչ սկզբունքով է բաշխում բնակավարների իր ֆինանսները, դա ամեն տարի որոշվում է, թե կոնկրետ հստակ այս ինչ տոկոս պետք է տրամադրվի, այս ինչ ոլորտին, այս ինչ տոկոս, այս ինչ։ Ես որ ասեցի ծրագրային բյուջետավորման ենք ասում, խնդիրը այդ է։ Այսինքն նախկինում եղել է ծախսային պրիորիտետի բյուջե, եղել է եկամտային եւ այլն, այսինքն դա բյուջեների կազմման եղանակ է, որ առաջնահերթ մեր ընտանիքներ կան, չէ՞, որ իրանց բյուջեն պլանավորում են առաջի հերթին հաշվի են առնում ծախսերը, հետո հավասարացնում են դրան եկամուտները։ Ունենք նաեւ այդպիսի համայնքներ մենք, այսինքն սկզբից մենք նայում ենք մեր ծախսերը, հետո առաջնահերթություն տալիս ենք ծախսերին, հետո դրա դիմաց դնում ենք եկամուտ։ Եթե մենք չենք ունենում այդ եկամուտը, մենք
պետք է ծախսերը բավարարելու համար վերցնենք պարկ եւ յուրաքանչյուր տարի ավելացնում ենք մեր պարկը։ Իսկ տեղեր կան, որտեղ որ եկամտով են դա առաջնորդում, այսինքն ինչքան եկամուտ ունեն, այնքան ծախս են պլանավորում, բայց դա էլ մեկ այլ խնդիր ունի, այսինքն մենք մեր լիք ծրագրեր, որ մենք մինչև այդ օգտագործել ենք, դնում ենք դարակի վրա եւ թողում ենք դա լավ ժամանակն է։ Այստեղ ծրագրային բյուջետավորման գաղափար, այսինքն մենք բյուջեն կազմում ենք ոչ թե ունեցած եկամտի, դա շատ կարևոր են հիմքում դրված է, այլ մենք դա կազմում ենք մեր ծրագրի հիման վրա։ Գոյություն ունի պետության զարգացման ծրագիր, կայուն զարգացման ծրագիր գոյություն ունի, առաջընթացի ծրագիր եւ այդ ծրագիրը, դա 5-ամյա ծրագիր է կառավարության, որը մենք բաժանում ենք 3 եռամյա ծրագրերի, միջնաժամկետ ծախսային ծրագիրը, եւ այդ միջնաժամկետ ծախսային ծրագիրը հիմք է հանդիսանում բյուջեն կազմելու համար։ Այսինքն մենք մեր յուրաքանչյուր տարվա բյուջեով իրականացնում ենք այն խնդիրները, որ 5 տարի հետո պետք է բերենք կառավարության ծրագրի իրականացման։ Այսինքն մարդիկ ինչի համար են քվեարկել այդ կառավարությունը։ Նրա համար, որ այդ ծրագիրն իրականացվի, եւ մենք մեր յուրաքանչյուր տարվա բյուջեն, ֆինանսական ծախսերը, մուտքերը իվել պլանավորում ենք այնպես, որ հաշվետու ժամանակաշրջանի ավարտին մենք կարողանանք իրականացրած լինել բոլոր այն խնդիրները, որ մեր առաջ դրված է։ Շնորհակալություն շատ գեղեցիկ եւ հանգամանալից ներկայացրեցիք։ Այո, եւ մեր եթերաժամը նույնպես մոտենում է իր ավարտին, կխնդրենք ձեր խոսքը մեր հեռուստատեսողին։ Ես մեր հեռուստատեսողին ուղղակի ցանկանում ամենալավն ու բարին, ճիշտ ասած ես իմ մասնագիտությամբ միշտ հակիրճ խոսացող ենք, մենք չենք կարող որպես այդպեսին երկար ուղղակի փորձեմ ցանկանալ իրենց եւ իրենց ընտանիքներին ամենալավն ու բարին, ինչ իրենք են ցանկանում, եւ շրջապատված լինեն այնպիսի մարդկանցով, ինչ իրենք են ցանկանում, եւ ամենակարևորը թող իրենց հարազատները եւ իրենց ցանկալի մարդիկ, իրենց սիրած մարդիկ միշտ ներնեն իրենց կողքին, ու ինձ թվում է դա ցանկացած մարդու համար ամենակարևոր բանն է։ Շատ շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, այժմ երաժշտական կատարում, այնուհետև կվերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք ճանապարհեցինք մեր հյուրին եւ այժմ ուզում ենք զրուցել յոգայի մասին եւ ուզում ենք ներկայացնել 8 կետեր եւ դրանից առաջինը սա է։ Շատերը կարծում են, թե յոգան կրոնն է, բայց իրականում այն փիլիսոփայական գաղափարների եւ ֆիզիկական վարժությունների կարծես մի այսպես համալիր է, եւ իրականում ասում են, որ այն օգնում է հոգեվոր եւ ֆիզիկական ինքնավստահության մեջ առաջխաղացման հարցում։ Այո, երկրորդ կետը հետեւյալն է. յոգան իր մեջ ներառում է սահուն եւ դանդաղ շարժումներ, ճիշտ կատարման դեպքում այն երբեք վնաս չի պատճառի մարդու օրգանիզմին, այլ ընդհակառակը մարդը, այսպես ասած, կսպահվի մեդիտացիայով։ Գիտությունը պարզել է, որ յոգան իջեցնում է անհանգստությունը եւ բարձրացնում տրամադրությունը։ Այո, յոգայով զբաղվողները փաստել են, որ շատ հիվանդություններ կարող են թերևս առաջանալ յոգայի հետևանքով, եթե դուք ինչ-որ շարժումներ սխալ կատարեք։ Այո, օրինակ, եթե յոգայի ժամանակ միայն ցախ կթանցքով շնչեն, ապա կառաջանա ասթմա, իսկ այդ հիվանդությունը բուժելու համար պետք է միայն աչք կթանցքով շնչել, որպեսզի ասթմայի այդ հիվանդությունը բուժվի։ Հանգիստ եւ դանդաղ շարժումները, որ ներառում են նաեւ մեդիտացիան, դրական ազդեցություն են թողնում աշխատանքի ժամանակ եւ հանգստացնում են նյարդային համակարգը, ազդում է թոքերի եւ մարսողական համակարգի ճիշտ աշխատելու վրա։ Ահա, յոգայով զբաղվելը բարձրացնում է համակենտրոնացումը եւ մարդու ուղեղը շատ ավելի արագ է աշխատում եւ զարգանում է։ Ամերիկացի զինվորները առավոտյան մարզանքի փոխարեն զբաղվում են յոգայով, իսկ Ռուսաստանում յոգան օգտագործում են տիեզերագնացներին, փրկարարներին, ջրասուզներին եւ հետախույզներին պատրաստելու համար։ Ահա, իսկ արդեն 8-րդ եւ վերջին կետը հետեւյալները, հնագետները պարզել են, որ յոգայով զբաղվել են ոչ միայն Հնդկաստանում, այլ նաեւ հարավային Ամերիկայի շատ հին քաղաքակրթություններում, այնպես որ միայն Հնդկաստանում չէ, այժմ ինձ թվում է բոլոր երկրներում էլ կան յոգայով զբաղվող մարդիկ, եւ շատ կան, չէ, այդպիսի մարդիկ, ովքեր զբաղվում են յոգայով, եւ այս կետերը փաստում են, որ իսկապես ներդաշնակություն է գալիս իրենց վրա, երբ որ նրանք զբաղվում են յոգայով։ Այո։ Այո, իսկ այժմ 6 կադրերն ենք նայում։ Այո, 6 կադրեր։ Մուրային 6 կադրեր դիտենք, մի քիչ թեթևանանք, զմայլվենք, զվարճանանք եւ վերադառնանք։ Տատիկի դեղատոմս բաժնում ենք արդեն գտնվում հարգելի ֆորտունասեր հեռուստադիտողներ, եւ այս եղանակին շատ է տարածված հենց գրիպային այդ վիճակները, հազը եւ այլն։ Հազերը գիտենք, որ լինում են չոր եւ խորխոտ, եւ այն մարդիկ, ովքեր սկսում են հազալ, անմիջապես դիմում են դեղամիջոցներին, եւ այդպես մի կողմից կարող է օգտակար լինել առողջության, իսկ մյուս կողմից վնասել։ Ինչևից է մեր տատիկը մեզ առաջարկել է բնական դեղամիջոցներ, երկու բաղադրատոմս, թերևս առաջինը ներկայացնի Էդգարը։
Եվ առաջի բաղադրատոմսի համար այսքանն է մեզ հարկավոր, մեկ միջին չափի սող, ցանկալի է կարմիր սողը, երկու բաժակ ջուր, մեկ կիտրոնի հյութ և երկու թեյի գդալ մեղրին չենք անում, մաքրում ենք և կտատում ենք սողը մեծ կտորներով, ապա երկու բաժակ ջրի մեջ 30-15 րոպե, եռալուց հետո կրակն անջատում ենք և թողնում ենք մնա 5 րոպե, ապա ավելացնում ենք երկու թեյի գդալ մեղր և կիտրոնի հյութ, օրական 2-ից 3 անգամ կարող ենք այս օշարակը օգտագործել, շատ օգտակար է։ Այո, երկրորդ բաղադրատոմսը, որ ուղարկել է մեր տատիկը, հետևյալն է. Մեկ սող, 2-ից 3 ճաշի գտալ մեղր, սողը կտրատում ենք, մանր կտրատում ենք, լցնում ենք տարայի մեջ, այնուհետև ավելացնում ենք 2-ից 3 ճաշի գտալ մեղրը, թողնում ենք թրմվի մի փոքր և հաջորդ օրը արդեն քամում ենք այս հյուսը և հյութը օգտագործում։ Խորհուրդ է տալիս մեր տատիկը, որ օրվա ընթացքում 2 անգամ այսպիսի հյութ մենք օգտագործենք, քանի որ արդեն սողի հյութն է դուրս գալիս, ինչևիցե հարգելիներս պետք է ուղղակի իմանանք, որ այս երկու բաղադրատոմսերից որն էլ մենք օգտագործենք, արդյունքը հենց միանգամից չի լինելու, պետք է որոշակի ժամանակ, որպեսզի այն մեր օրգանիզմը ընդունի և արդեն առողջանա։ Այո, այս կանն էր, խնդրեմ Էդգար։ Հա, ուզում էի ասել, որ երեկ նայում էի մեր հաղորդումը, երեկ ես չէի վարում և մեր ռեժիսորը շատ դարքիր նյութ էր դրել, ուրեմն ֆիլմի նկարահանման մասին, թե ինչպես են նկարում, ինչ են անում և որպես դերասան, շատ դարքիր, կարծում այսօր մի հետարքիր բան կառաջարկի մեր ռեժիսորը և տեսնենք, թե այսօր ինչ կառաջարկի նա։ Այսօրվա ընթացքում հարգելիներս վերջին անգամ ենք ասում բարի լույս և բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզանին, քանի որ վերջին բաժնում են գտնվում և այժմ ձեզ ենք ներկայացնելու 9 ամենակարճ գրական գլուխգործոցները։ Առաջինը հետևյալն է՝ Սպարտացիների պատասխանը Մակեդոնիայի թագավոր Ֆիլիպ II-ին, որը գրավել էր բազմաթիվ հունական քաղաքներ, և այսպես Ֆիլիպը գրում է. «Խորհուրդ եմ տալիս ձեզ հանձնվել անհապաղ, քանի որ եթե իմ բանակը մտնի ձեր հողեր և ես կոչնչացնեմ ձեր այգիները, կստրկացնեմ մարդկանց և կավերեմ ձեր քաղաքացիներին»։ Իսկ սպարտացիներն էլ նրան պատասխանում են ուղղակի մեկ բառով. «Եթե»։ Իսկապես շատ հետաքրքիր է և ուզում արդյունքի ճշնորհակալություն հայտնել այս սցենարի համար, իսկապես շատ հետաքրքիր է և Վիկտոր Հյուգոն, երբ որ իր մերժվածները գործը ուղարկում է խմբագրություն և ուղեկցող նամակում, նա ընդամենը մի նշան է դնում, հարցականի նշան է, այն նկատի ունի, հա, ինչպիսի գործ է և այնտեղից նույնքան լակոնիկ պատասխան է գալի, բացականչականի նշանը, որ շատ լավ է, էլի։ Իսկապես։ Իսկ Ֆրեդերիկ Բրաունն էլ, հարգելիներս, աշխարհում ամենակարճ սարսափ սցենարն է գրել և հետևյալն է՝ աշխարհի ամենավերջին մարդը նստած էր սենյակում, հանկարծ դուռը թակում են։ Հետաքրքիր է, Հեմինգոյը գրած է գալիս, որ կհորինի պատմություն բաղկացած ընդամենը 6 բառից, որը կլինի ամենահուզիչը մինչ այժմ եղած բոլոր պատմություններից, և նա գրում է. «Վաճառվում են մանկական կոշիկներ չհակած»։ Այո։ Եվ սա ինձ հիշեցրեց Լևոն Խեոչեյանի «Կարմիր կոշիկները»։ Այո, ես էլ ճիշտ ասած սցենարը գրելիս դա եմ հիշել։ Իսկ Օ. Հենրին, հարգելիներս, հաղթող է ճանաչվել ամենակարճ այնպիսի ստեղծագործությամբ, որի մեջ կա սկիզբ, կուլմինացիա և ավարտ։ Հետևյալն է. «Վարորդը վառեց ծխախոտը և կրացավ բենզինի բաքի վրա, որպեսզի տեսնի ինչքան բենզին է մնացել»։ Հանգուցյալը 23 տարեկան էր։ Ամենակարճ ինքնակենսագրական մրցույթում հաղթել է մի ֆրանսուհի և նա գրել էր այսպես. «Իսկ կենսագրական, ինքնակենսագրականը, ես մի ժամանակ ունեի հարթ դեմք և չմրթված շրջազգեստ, իսկ հիմա հակառակ»։ Իսկ ամենավերջինը 9-րդը, հարգելիներս, հետևյալն է. Անգլիայում ամենակարճ պատմության մրցույթ է հայտարարվում, որում պետք է ներկայացվի այնպիսի պատմվածք, որի մեջ հետևյալ բառերը պետք է պարտադիր լինեն. «Թագուհի, Աստված, Սեր և Գաղտնիք»։ Առաջին տեղում գրավեց հետևյալ միտքը. «Օ, Աստված, իմ բղավեց թագուհին, ես հղի եմ և չգիտեմ թե ումից»։ Հետաքրքիր է շատ։ Այո, դերևս այսօր այսքանն էինք պատրաստել ձեզ համար, հարգելիներս, ձեզ ցանկանում ենք, որ այսօրը շարունակվի այսպես ուրախ, բարձր տրամադրությամբ և միայն գեղեցիկ իրադարձություններ կատարվեն։ Իսկ դուք մնացեք Ֆորտունա մարզայինի հետ, մենք կհանդիպենք մնացած օրին, հաջորդ օրին։ Այո, ցտեսություն։ Հաջողություն։